Կարող եք զբաղեցնել ձեր տեղը նախարար հաջորդ հարցի համար Կարեն Սարուխանյան համեցեք։ Հակալություն, հարգելի կառավարություն, վերջի շրջանում հանդիպումներ եմ ունեցել Շիրակի մարզի բոլոր 6 համայնքների բնակիչների հետ եւ բացի սոցիալական առողջապահական խնդիրներից քաղաքացիները բարձրացրել են նաեւ իրենց համայնքներում թափառող շների հարցը։ Խնդրում եմ ներկայացնել, թե կառավարությունը ինչ միջոցներ է ձեռնարկում այս հարցի հետ կապված, քանի որ փորձը ցույց է տալիս, որ միայն համայնքային միջոցները հարցի լուծում չեն տալիս։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման նախարար գնել Սանոսյանը, համեցեք։ Լրություն դալիճում։ Շնորհակալություն հարցի համար։ Իսկապես հարցը բավական սուր է ու ոչ միայն Շիրակում, ամբողջ հանրապետությունում։ Հարցը իրականում համայնքների տիրույթում է, բայց համայնքները ունեն մի շարք դժվարություններ։ Սկզբնական փուլում, երբ որ համայնքները խոշորացված չէին, այդ դժվարությունները եղած դժվարություններին ավելանում էր նաև ֆինանսական դժվարությունները, բայց հիմա միավորման խոշորացման գործընթացում կարծես այդքան ֆինանսական չի խնդիրը, ինչքան կազմակերպչական։ Ավելի շուտ նկատի ունեմ, թե ովքեր դա պետք է իրականացնեն։ Մենք ունենք բազմաթիվ համայնքներ, որոնք նախաձեռնել են եւ իրականացել են որոշակի մրցութային գործընթացներ, որպեսզի պատվիրեն, վարձակալեն ինչ-որ ընկերություններ, ովքեր կիրականացնեն նմանատիպ գործընթաց, ինչ մոտավորապես այնպես, ինչպես Երևանում ունենք, եւ ցավոք սրտի հիմնականում չկան այդպիսի մասնագիտացված կազմակերպություններ, ընկերություններ, ովքեր հայտ կտան կմասնակցեն եւ կիրականացնեն այդ գործընթաց։ Մենք պարբերաբար քննարկումներ ունենում ենք մեր եւ գործընկեր մարզպետների եւ այլ գերատեսչությունների հետ, մտածում ենք այդ հարցը միգուցե կամ մարզային նշանակության ինչ-որ կառույցներ պետք է ստեղծել, բայց այդ դեպքում արդեն հոգ չի դառնա, պուակ դառնա, բայց հարցը համայնքային դիտում, այսինքն իրավական նաև խնդիր կա, բնապահպանական խնդիր կա, կենդանիների հետ կապված, գիտեք, դա այնպես, որ թեև հարցը կա, թեև լուրջ է, բայց ցավոք սրտի մի շարք համայնքների փորձերը դեռ հաջողություն չեն բերում հարցը լուծելու առումով։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, նոր իմ գործընկերները ասացին, որ մենակ դե Շիրակի մարզում չէ, բոլոր համայնքներում այս խնդիրը ունենք եւ նաեւ այդ ամենը պայմանավորված է կենդանիների միգրացիայով, երբ որ մի համայնքը այդ ուղությամբ աշխատում է, կողքի համայնքներից միգրացիա է լինում կենդանիների։ Ես խնդրում եմ հնարավորության դեպքում կառավարության մակարդակով այս հարցին փորձենք լուծում տալ, ազգային ժողովն էլ վստահեմ կաջակցի հարցի լուծման համար։ Շատ շնորհակալություն։